Լիտվան առաջին երկիրն է, որի հետ նորանկախ Հայաստանն իր առաջին դիվանագիտական հարաբերություններն է հաստատել։ Գործընկերոջը Երևանում դիմավորելիս շեշտում է արտգործնախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը. «Մեր երկիրն ու ժողովուրդը բարձր են գնահատում ցեղասպանության հանցագործության կանխարգելման նորակարգում Վիլնյուսի կարևոր ներդրումը»,» վստահեցնում է Արա Այվազյանը հավելում. «Երևանին անհանգստացնում է, որ հայոց ցեղասպանությունն իրականացնող երկրի անմիջական մասնակցությամբ այսօր Ադրբեջանում շարունակվում են միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպիտ խախտումները, չնայած միջազգային հանրության ջանքերին»։ Մինչ օրս լիարժեք լուծում չեն ստացել Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում հրատապ հասցեագրում պահանջող հարցեր և առաջին հերթին ռազմագերիների և պատանդիկ արգավիճակում պահվող քաղաքացիական անձանց անհապաղ հայրենադարձումը։ Հայաստան անշուշտ Արցախի մեր եղբայրների և քույրերի կողքին է։ Արցախում առաջացած հումանիտար աղետի հասցեագրման հարցում, սակայն այստեղ մենք նաև միջազգային հանրության աջակցության կարիքն ունենք։ Պատերազմի հետևանքների վերացման ու հայ ռազմագերիներին Ադրբեջանից անհապաղ վերադարձնելու մասին Լիտվայի արտգործնախարարը կրկնում է Եվրամիության դիրքորոշումը։ Եվրամիությունը ներկայացրել է բավականին հստակ դիրքորոշում. «Եթե պլանավորում ենք փոխվստահության ուղղված որևէ գործունեություն, բոլոր պատանդներն ու գերիները պետք է վերադարձվեն»։ Վստահ եմ, Եվրոպան կարող է ավելի խորը ներգրավված լինել Հայաստանին աջակցելու գործում։ Առաջիկայում սպասվող ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստի մասին լրատվամիջոցները հայտնել են, թե քննարկվում է ապրիլի 29-ի նիստին Ադրբեջանի մասնակցությունը։ Լրագրողների հարցին արտաքին գերատեսչության պատասխանը հստակ է. «Որևէ կոնսենսուս չկա նշված երկրի որևէ կարգավիճակով հրավիրելու նման միջոցառմանը և դրանով սահմանափակվում այս հարցի պատասխանը»։ Իսկ իրատեսականը Էրդողանի հայտարարությունը, թե Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ հարաբերություններ զարգացնել բարի դրացիության և փոխադարձ հարգանքի հիման վրա, ինչպես հավատացրել էր ապրիլի 24-ին Պոլսո հայոց պատրիարքին գրած նամակում։ «Նախկինում էլ եղել են նման ուղերձներ, անգամ եւս եղել է ստորագրված երկկողմ փաստաթուղթ, որը սակայն չի ունեցել դրական շարունակություն»։ Եվ մեկ անգամ եւս ուզում եմ վերահաստատել, որ մեզ համար կարևոր են ոչ թե խոսքերը, այլ գործերը։ Իսկ խոսքերով ու գործերով վստահելի բարեկամ Լիտվայի հետ տարբեր ձևաչափերով հանդիպումների օրակարգում են Հայաստան-Եվրամիություն գործընկերության համաձայնագրի լիարժեք իրականացումը, Լիտվայի հետ գործակցությունը խորացնելու ցանկությունը։ Լիլիթ Հարությունյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։